չէի պատկերացնում, որ կունենամ 4 բալիկ անկեղծ։ Ամուսնացանք, առաջինը, որ տղաս ծնվեց, շատ-շատ ուրախ էինք։ Տղայիցս հետո անսպասելի աղջիկս էր։ Իրանով է շատ ուրախացանք, բայց այս զույգերի դեպքում ամենա անսպասելին էր, որ չէինք սպասում, որ մենք կարանք 4 բալիկ ունենանք ու այն է զույգ։ Ամեն մեկի հետ ոնց որ նոր ծնվում եմ։ Ամեն մեկը իր տեղը ունի։ Ոնց որ առաջի բալիկը լինի, ոնց առաջինը ծնվեն, նույնա իրանք, ամեն մեկը հերթով ոնց որ առաջինը ծնվեն։ Ընտանիքը շատ կարևոր բան է իմ համար, որ պետք է ընտանիքը համերաշխ լինի, կայուն լինի, մեկը մեկին վստահի, ամենակարևորը։ Ու մեր ընտանիքում փառք Աստծո, որ բոլորն է կա, մեկս մեկին վստահում ենք, հարգում ենք, սիրում ենք։ Ալբերտս, որպես ինձ արդեն մեծ հասուն տղայի ենք վերաբերվում, ինքը շատ ուշադ իրա, թե իմ հանդեպ, թե պապայի, թե իրա քուրիկների հանդեպ, իրա հենց այդ յուրահատուկ այդ իրա վերաբերմունքն առաջնայինը։ Աղջիկս շատ ակտիվ է, ամեն ինչ ինքը, մինչև Ալբերտը ասում է, ես պետք է անեմ, ինքը արդեն անում է։ Իսկ փոքրիկները վերջ չենք հասկանում, իրանք շատ, չգիտեմ, իրանց ուրիշ ձև ենք, լրիվ ուրիշ ձև ենք վերաբերվում, թե շատ փոքրիկ են դրանից, ամեն մեկս յուրովի ձևով ենք վերաբերվում իրան։ Զույգ բալիկներս, արդեն փոքրիկները շատ են տարբերվում, արդեն զգացում ենք մենք, մեկը շատ հանգիստ է արդեն, մյուսը մի քիչ ակտիվ է, մեկը շատ է արթուն մնում, մյուսը քիչ է արթուն մնում, արդեն զգում ենք տարբերությունը իրանց։ Ունեմ 4 բալիկ արդեն, առաջինը տղաս է, երկրորդը աղջիկ և վերջում նոր զույգերը 2 աղջիկ։ Սիրում եմ իրանց շատ, սիրում եմ իմ ընտանիքը, ամենա առաջնային արժեքավոր մեծ արժեք, որ կա, այդ իմ ընտանիքն է, իմ ծնողներս, կինս, երեխաներս։ Իմ կարծիքով առաջնայինը ընտանիքում առողջությունն է, համերաշխությունն է։ Առաջի և երկրորդի դեպքում էլ, այո, երկուսի ժամանակ էլ օգտվել ենք աջակցություններից, դիմել ենք պետությանը, օգտվել ենք իրանց աջակցությունից։ Իմ կարծիքով ճիշտ է, որ օգնում է պետությունը, ինչ-որ մի հարցին լուծում է տալիս, նամանավանդ, որ բազմազավակ ենք հիմա արդեն։ Եվ 4 երեխաների միանվագների համար դիմել ենք արդեն, պետք է ստանանք աջակցությունը։ Բացի միանվագները, մենք կստանանք 50,000-ը երեխաների, մայրական խնամքի գումարն է կստանանք, ու շատ շնորհակալ ենք, որ նման օգնություն կա պետությունից մեզ։ Անկեղծ դեռ չեմ պատկերացնում, դեռ 4-ի հետ հետո ոնց որ հեքիաթում լինեմ, չեմ պատկերացնում։ Որպես արդեն բազմազավակ հայրիկ, 4 երեխաների հայրիկ, բնականաբար ավելի շատ պարտավորություններ, չգիտեմ, համենայն դեպս փորձեմ, որ ամենա մաքսիմում պետք է անեմ իրենց համար։